Ինչ որ մի երկրում, ինչ որ մի թագավորությունում մի թագավոր էր ապրում։ Այդ թագավորը 3 տղա ուներ։ Տղաները հորն ասացին. «Ողորմած Տեր, հայրիկ, օրհնիր մեզ գնանք որսի»։ Հայրը օրհնեց։ Սրանք գնացին ամեն մեկը մի կողմի վրա։ Փոքր տղան գնաց ճամփին մոլորվեց։ Դուրս եկավ մի բացատ։ Այդ բացատում տեսավ մի սատկած ձի է ընկած։ Լեշի շուրջն էլ ամեն տեսակ գազան, թռչուն ու զեռուն հավաքված։ Բազեն թռավ եկավ թագավորի տղայի ուսին, նստեց ու ասաց. «Իվան արքայազն, բաժանիր մեր մեջ էս ձին, արդեն 33 տարի է, ինչ էստեղ ընկած է, ու մենք էլ վիճում ենք, թե ոնց բաժանենք»։ Թագավորի տղան իջավ իր թառլանձիուց և սրանց ավարը բաժանեց։ Ոսկորը գազաններին, միսը թռչուններին, մաշկը զեռուններին, գլուխը մրջյուններին։ «Շնորհակալ ենք Իվան արքայազն», ասավ բազեն։ «Քո լավության դիմաց, երբ որ ուզես, կդառնաս թառլան բազե կամ մունջ մրջյուն»։ Թագավորի տղա Իվանը իրեն 4 գետնովը տվեց, թե չէ, թառլան բազե դառավ, վեր սուրաց ու թռավ հասավ 30 սարից այն կողմ մի հեռու երկիր։ Իսկ այդտեղ էլ մի բյուրեղյա սար կար, որ համարյա երկրի կեսն իր տակն էր առել։ Եկավ ուղիղ պալատում վեր եկավ, նորից կտրիչ տղա դառավ ու դիմեց դռան պահակին։ «Ձեր թագավորն ինձ ծառայության չի վերցնի»։ «Ինչի չի վերցնի, ջահել տղա ես»։ Մտավ ծառայության, մնաց այդ թագավորի մոտ։ Անցավ մի շաբաթ, 2 շաբաթ, 3, թագավորի աղջիկը հորը խնդրեց. «Իմ թագավոր հեր, թույլ տուր, արքայազն Իվանի հետ գնամ բյուրեղյա սարը ման գալու»։ Թագավորը թույլ տվեց։ Նստեցին թառլանձիերն ու գնացին։ Մոտեցան բյուրեղյա սարին, թե չէ, որտեղից որտեղ դուրս թռավ մի ոսկե այծ։ Թագավորի տղան ընկավ ետևից։ Դես թռավ, դեն թռավ, այծին չկարողացավ բռնել։ Ետ եկավ, տեսավ թագավորի աղջիկը չկա։ Ինչ անի, ոնց երևա աղջկա հոր աչքին։ Շորերը փոխեց, դառավ մի զառամյալ ծերունի, այնպես որ չէիր ճանաչի, եկավ պալատ, թագավորին ասաց. «Ձերդ մեծություն, քո նախրի վրա ինձ հովիվ կարգիր»։ «Լավ, եղիր նախրապան, միայն թե, որ 3 գլխանի վիշապը թռած գա, 3 կով կտաս, թե 6 գլխանի վիշապը գա, 6 կով կտաս, իսկ թե որ 12 գլխանին գա, ուրեմն 12 կով կհաշվես կտաս»։ Թագավորի տղա Իվանը նախիրը քշեց սարերը, մեկ էլ հանկարծ լճից թռավ եկավ 3 գլխանի վիշապը։ Իվան արքայազն, էդ ինչ գործ ես բռնել։ Կտրիչ տղեն կռվում կլինի, իսկ դու նախիր ես պահում։ Հապա ջոկիր ինձ համար 3 կով։ Շատ յուղալի չի լինի, ասում է թագավորի տղան։ Ես մի ամբողջ օր ուտում եմ մի փոքրիկ բադ, իսկ դու ուզում ես 3 կով, չեմ տա ոչ մի հատ։ Վիշապը կատաղեց ու 3 կովի փոխարեն 6 կով զավթեց։ Թագավորի տղա Իվանը տեղնուտեղը դառավ թառլան բազե, վիշապի գլուխները թռցրեց ու նախիրը քշեց տուն։ Պապի, հարցրեց թագավորը, եկավ 3 գլխանի վիշապը, տվիր թե չէ 3 կովը։ Չէ, ձերդ մեծություն, ոչ մի հատ չտվի։ Հաջորդ օրը թագավորի տղան նախիրը քշեց սարերը։ 6 գլխանի վիշապը լճից թռավ եկավ, 6 կով ուզեց։ Այ զարմանք, անկուշտ գազան, ես մի ամբողջ օր ուտում եմ մի փոքրիկ բադ, իսկ սա թե 6 կով, չեմ տա ոչ մի հատ։ Վիշապը կատաղեց, 6-ի փոխարեն 12 կով զավթեց, իսկ թագավորի տղա Իվանը թառլան բազե դառավ ու ընկավ վիշապի վրա, 6 գլուխն էլ թռցրեց, նախիրը քշեց տուն։ Թագավորը հարցրեց. Պապի, եկավ 6 գլխանի վիշապը, շատ պակասեց իմ նախիրը։ Գալը եկավ, բայց առնելը չառավ։ Գիշերը թագավորի տղա Իվանը դառավ մի մրջյուն,
ու նեղ ճեղքի արանքով մտավ բյուրեղյա սարի մեջ։ Տեսավ բյուրեղյա սարի մեջ նստած է թագավորի աղջիկը։ «Բարև», ասաց թագավորի տղան, «Էդ ո՞նց ընկար էստեղ»։ «Ինձ փախցրեց 12 գլխանի վիշապը, նա իմ հոր լճում է ապրում։ Էդ վիշապի փորում մի սնդուկ կա, սնդուկի մեջ նապաստակ, նապաստակի մեջ մի բադ կա, բադի մեջ ձու, ձվի մեջ սերմ։ Եթե դու սպանես նրան ու այդ սերմը հանես, այն ժամանակ բյուրեղյա սարը կշարժես ու ինձ կազատես»։ Իվան արքայազնը լեռան միջից դուրս եկավ, նորից հովիվ դառավ ու նախիրը քշեց։ Մեկ էլ հանկարծ թռավ եկավ 12 գլխանի վիշապը։ Իվան արքայազն, էդ քո գործը չի, որ դու ես անում։ Քեզ պես կտրիչը պիտի կռվելիս լինի, իսկ դու նախիր ես պահում։ Հապա հաշվիր իմ 12 կովը։ Յուղալի կլինի, սրտիդ կդիպչի, ես ինքս մի ամբողջ օր ուտում եմ մի հատիկ բադիկ, իսկ դու ինչ ես ուզում։ Սկսեցին կռվել։ Շատ կռվեցին, թե քիչ, վերջը Իվան արքայազնը 12 գլխանուն հաղթեց, փորը ճղեց ու աջ կողմում սնդուկ գտավ, սնդուկի միջից հանեց նապաստակին, նապաստակից բադին, բադից ձուն, ձվից սերմը, սերմը վերցրեց, կրակ տվեց ու մոտեցրեց բյուրեղյա սարին, սարը տեղն ու տեղը հալվեց։ Թագավորի տղա Իվանը իշխանուհուն դուրս բերեց ու տարավ նրա հոր մոտ։ Հայրը շատ ուրախացավ ու թագավորի տղին ասավ. «Սրանից հետո դու կլինես իմ փեսան»։ Էստեղ էլ սրանք պսակվեցին, հարսանիք արին։ Հարսանիքին ես էլ եմ եղել, մեղր գարեջուր եմ խմել, մորուքս թրջվել, բայց բերանս բան չի մտել։ Մի գյուղում մի գյուղացի էր ապրում, սա մի շուն ուներ, որքանի ջահել էր, ամբողջ տունը պահում էր, իսկ որ ծերացավ, հաչելն էլ մոռացավ։ Տիրոջ զահլան գնաց, մի պարան վերցրեց, կապեց շան վզից ու քարշ տվեց անտառ։ Բերեց կեչու մոտ ու այն է ուզում էր խեղդի, մեկ էլ տեսավ խեղճ շունն աղի արցունք է թափում։ Մեղքն եկավ, կապեց ծառից ու գնաց տուն։ Անտեր շունը մնաց անտառում ու սկսեց լաց լինել, իրա բախտն անիծել։ Մեկ էլ թփի միջից մի հսկա գայլ դուրս եկավ, շանը տեսավ ու ասաց. «Բարով տեսանք, այ քաչալշուն, ես քեզ վաղուց էի հյուր սպասում։ Առաջ դու ինձ քո տնից քշում էիր, հիմա քո ոտով եկար ճանկս ընկար։ Հիմա քեզի ինչ կուզեմ կանեմ, արածներիդ մուրը կհանեմ»։ Ինչ պիտի անես, գորշ գայլուկ։ Շատ բան չեմ անի, կաշվիցդ բռնած մինչև ոսկորներդ քեզ կուտեմ։ Աղ դու հիմար գորշ գայլ, ճարպի ձեռից կրակն ես ընկել, համով տավարից հետո պառավ ու նիհար շան միս պիտի ուտես։ Էդ մաշված ատամներդ իզուր ինչի ես ինձ վրա ջարդում։ Հիմա իմ միսը ոնց որ փտած կոճղ, ավելի լավ է քեզ մի խրատ տամ, էդպես արա։ Գնա մի 3 փուտ մատղաշ ձիու միս բեր, ինձ չաղացրու, հետո նոր ինչ կուզես արա։ Գայլը լսեց, հավատաց ու գնաց ձիու լեշի կեսը բերեց շան առաջը։ Էս էլ քեզ լավ միս, տես, հա, կչաղանաս, ասաց ու գնաց։ Շունը միսը կերավ, վերջացրեց։ 2 օր հետո գորշ հիմարը եկավ։ Հը, ախպեր, չաղացել ես, թե չէ։ Մի քիչ կա, բայց որ մի ոչխար բերես, միսս շատ կքաղցրանա։ Գայլը դրան էլ համաձայնեց, վազեց գնաց դաշտ, մի ձորում պառկեց, դարան մտավ, մինչև հովիվն իր հոտը քշի։ Տեսավ հովիվը հոտը քշում է, գայլը թփի արանքից նայեց, մի չաղ ու մեծ ոչխար աչք դրեց, վրա պրծավ, վզակոթից բռնեց, քարշ տվեց շան մոտ։ Առ, չաղացիր, էս էլ քեզ ոչխար։ Շունը լավացավ, ոչխարն էլ որ կերավ, ուժը տեղը եկավ։ Գայլը եկավ, թե հը, ախպեր, հիմա ոնց ես։ Դեռ մի քիչ նիհար եմ,
Այ որ մի վարազ էլ բերես, խոզի նման լենքիս կտամ։ Գայլը վարազն էլ բերեց ու ասաց. Էս էլ քեզ իմ վերջին ծառայությունը, 2 օրից քո հյուրն եմ։ Դե լավ, մտածեց շունը, ես քո հախից կգամ։ 2 օր հետո գայլը գնաց կուշտ ու կուռ կերած շան մոտ։ Շունն էլ տեսավ ու սկսեց վրան հաչել։ Այ դու քոսոտ շուն, ասաց գորշ գայլը, էդ ոնց ես սիրտանուն վրաս հաչում։ Ու շան գլխին ընկավ, որ գզի։ Բայց շունն արդեն ուժ էր հավաքել, ետևի ոտների վրա ծարս եղավ ու գայլին էնպես գզեց, որ բուրդը քամուն տվեց։ Գայլը պոկվեց ու փախավ, բավականին հեռացավ և ուզեց կանգնի մի քիչ շունչ քաշի, բայց շան հաչոցը, որ լսեց, էլի պուկ փախավ։ Հասավ անտառ, պառկեց թփի տակ ու սկսեց շան հասցրած վերքերը լիզել ու ինքն իրեն խոսել։ Տես, էդ քոսոտ շունն ինձ ոնց խաբեց։ Դե լավ, սրանից հետո ում բռնեցի, էլ ատամիս տակից դուրս պրծնողը չի։ Գայլը իր վերքերը բուժեց ու գնաց որսի։ Տեսավ սարի վրա մի մեծ այծ կա։ Մոտ գնաց ու ասավ. Այծ, հե այծ, ես եկել եմ քեզ ուտեմ։ Այ գորշ գայլ, ախր ատամներդ ափսոս են, ավելի լավ է դու սարի տակ կանգնիր ու երախդ բաց արա, ես թափ առնեմ ու թռնեմ ընկնեմ ուղիղ բերանիդ մեջ, ինձ կուլ տուր։ Գայլը գնաց սարի տակ կանգնեց, երախը լայն բաց արեց։ Իսկ այծը իր գործը գիտեր, նետի նման սարից թռավ էնպես խփեց գայլի ճակատին, որ սա ընկավ գետնին, ոտները տնկեց, իսկ այծն էլ 2 ոտն էլ փոխ առավ ու փախավ։ 3 ժամ հետո գայլն ուշքի եկավ, գլուխը ցավից տրաքում էր, սկսեց միտք անել. Այծին կուլ եմ տվել, թե չէ։ Շատ մտածեց, շատ գլուխ ջարդեց, վերջն ասավ. Թե կուլ տված լինեի, փորս հիմա լիքը կլիներ, վայ թե էդ անբանն էլ ինձ խաբեց, դե լավ, հիմա ես գիտեմ, թե ինչ կանեմ։ Ասավ ու նետվեց դեպի գյուղ։ Տեսավ մի խոզ գոճիների հետ պառկած, ուզեց մի գոճի ճանկի, խոզը չթողեց։ Այ խոզի մռութ, ասաց գայլը, ոնց ես սիրտանում ինձ անպատվել, տո ես քեզ բզիկ կանեմ ու գոճիներիդ էլ մի անգամից կուլ կտամ։ Իսկ խոզը պատասխանեց, թե մինչև հիմա քեզ մի վատ խոսք ասած չկամ, բայց հիմա պիտի ասեմ, դու շատ անխելք ես։ Ոնց թե։ Հենց այդպես։ Այ գորշուկ, ինքդ մտածիր, ոնց պիտի ուտես գոճիներին, որ նոր են ծնվել։ Նախ պիտի լողացնել, մաքրել։ Արի դու եղիր քավոր, ես էլ լինեմ քավորակին, էս երեխեքին կնքենք։ Գայլը համաձայնեց։ Դե լավ։ Եկան մի ջրաղացի մոտ, խոզը գայլին ասաց. Դու սիրելի քավոր, կանգնիր ջրարգել փականի ետևը, որտեղ ջուր չկա։ Ես էլ գնամ գոճիներին լցնեմ մաքուր ջուրը, մեկ-մեկ հանեմ տամ քեզ։ Գայլն ուրախացավ։ Այ թե երբ որսն ատամիս կառնի, մտածեց գորշ հիմարն ու գնաց կամուրջի տակ կանգնեց։ Իսկ խոզն իսկույն փականը քաշեց ու ջուրը բաց թողեց։ Ջուրը ֆշշալով հորձանք տվեց ու գայլին մեջն առավ, պտտեցնելով քշեց։ Խոզը գոճիներին տուն բերեց, կերավ, խմեց ու երեխեքի հետ մտան փափուկ անկողին քնելու։ Գայլը խոզի խարդախությունը հասկացավ, հազիվ դուրս եկավ ափ ու սոված փորով գնաց անտառ։ Էնտեղ սովից շատ տանջվեց, շատ չարչարվեց, վերջը չդիմացավ։ Նորից իջավ գյուղ, գոմի մոտ ընկած մի լեշ գտավ։ Դե լավ, մտածեց, գիշերը գա գոնե էդ լեշից ուտեմ։ Թե որ գայլը սոված լինի, լեշի համար էլ ուրախ կլինի։ Ավելի լավ է լեշ ուտի, քան թե սովից ատամները կրճտացնի, գայլահաչի երգեր երգի։ Գիշերն ընկավ, գայլն իջավ գոմ ու լեշի վրա ընկավ։ Բայց հովորսորդն էլ վաղուց նրան էր սպասում, հրացանի մեջ 2 գնդակ էր դրել։ Կրակեց, գայլի գլուխը ջարդեց։
Էդպես էլ գայլը հոգին ավանդեց։ Ինչ որ մի թագավորության, ինչ որ մի տերությունում մի թագավոր է լինում։ Անունը Վիսլավ Անդրոնովիչ։ Նա ունենում է 3 տղա։ Առաջինը Դմիտրի, երկրորդը Վասիլի, երրորդը Իվան։ Այս Վիսլավ Անդրոնովիչ թագավորը այնպիսի հարուստ այգի է ունենում, որ նմանը ոչ մի երկրում չի լինում։ Այդ այգում տեսակ պտղավոր ու անպտուղ ծառեր էին աճում։ Դրանց մեջ էլ թագավորի սիրած խնձորենին, ոսկի խնձորներով։ Բայց արիտես, որ այդ այգու տեղը սովորել էր ոսկե փետուրներով, արևելյան բյուրեղ աչքերով հրեղեն հավքը։ Ամեն գիշեր գալիս էր այգի, իջնում Վիսլավ թագավորի սիրած ծառին, ոսկե խնձորները պոկում ու նորից թռչում։ Վիսլավ Անդրոնովիչը շատ էր ափսոսում, որ հրեղեն հավքը խնձորները տանում է։ Դրա համար էլ մի օր կանչում է 3 տղաներին ու ասում. «Տղերք ջան, ձեզնից ով կարող է հրեղեն հավքին բռնել։ Ով կենդանի բռնեց, քանի դեռ կամ թագավորությանս կեսը կտամ, մահից հետո ամբողջը»։ Ողորմած թագավոր հայրիկ, ձերդ թագավորական մեծություն, մենք մեծ ուրախությամբ ամեն ինչ կանենք, որ հրեղեն հավքը կենդանի բռնենք։ Առաջին գիշերը այգում պահակ կանգնեց Դմիտրին, նստեց հենց այն խնձորենու տակ, որից հրեղեն հավքը խնձոր էր տանում, քնեց ու չլսեց էլ, թե հրեղեն հավքը ոնց եկավ ու խնձորների մեծ մասը պոկոտեց։ Առավոտը Վիսլավ Անդրոնովիչը կանչեց Դմիտրի որդուն, հարցրեց. «Հը, տղա ջան, հրեղեն հավքին տեսար, թե չէ»։ Մեծ տղան հորը պատասխանեց, թե «Ողորմած թագավոր հայրիկ, չեմ տեսել, այս գիշեր հավքը չի եկել»։ Երկրորդ գիշերը պահակության գնաց միջնեկը, Վասիլին։ Գնաց այդ խնձորենու տակ նստեց, մի ժամ, 2 ժամ, խունը տարավ, քնեց, չլսեց էլ, թե հրեղեն հավքը ոնց վեր եկավ, ոնց խնձորները կծահարեց։ Առավոտը Վիսլավ թագավորը սրան էլ կանչեց ու հարցրեց. «Հը, տղա, հրեղեն հավքին տեսար, թե չէ»։ Ողորմած թագավոր հայրիկ, չտեսա, այս գիշեր հավքը չի երևացել։ Երրորդ գիշերը այգին հսկելու գնաց արքայազն Իվանը։ Խնձորենու տակ մի ժամ նստեց, 2, 3, մեկ էլ ամբողջ այգին այնպես լուսավորվեց, ոնց որ 1000 կրակներ վառես։ Հրեղեն հավքը թռավ, խնձորենու վրա իջավ ու սկսեց խնձոր պոկոտել։ Արքայազն Իվանը գաղտագողի մոտեցավ հավքին ու ձեռը գցեց պոչից բռնեց, բայց չկարողացավ պահել, հրեղեն հավքը պոկ եկավ ու թռավ գնաց։ Իվանի ձեռքին միայն մի փետուր մնաց պոչից, որից պինդ բռնել էր։ Առավոտը Վիսլավ թագավորը հենց քնից արթնացավ, արքայազն Իվանը մոտը գնաց, հրեղեն հավքի փետուրը տվեց հորը։ Վիսլավ թագավորը շատ էր ուրախացել, որ փոքր որդին գոնե կարողացել էր հրեղեն հավքից մի փետուր ձեռք գցել։ Փետուրն էլ հո այնքան հրաշալի ու այնքան լուսավոր էր, որ եթե մի մութ սենյակ տանեիր, այնպես կփայլեր, որ կասեիր 1000 մոմ է վառած։ Վիսլավ թագավորը փետուրը դրեց իր ճեմասրահում ու որպես մի թանկագին մասունք պահեց։ Այդ օրվանից հրեղեն հավքը էլ այգի չեկավ։ Վիսլավ թագավորը նորից կանչեց իր որդիներին ու ասաց. «Իմ սիրելի որդիներ, ես ձեզ բարեմաղթում եմ, որ գնաք, հրեղեն հավքը գտնեք ու կենդանի էստեղ բերեք։ Ինչ որ նախորոք խոստացել եմ, այն էլ նրան կտամ, ով հրեղեն հավքը բերի»։ Իսկ Դմիտրին ու Վասիլին վրեժ ունեն իրենց փոքր աղբոր դեմ, թե ինչի նրան հաջողվել է հրեղեն հավքի պոչից մի փետուր քաշել։ Հոր օրհնանքն առնում են ու երկուսով ճամփա են ընկնում հրեղեն հավքին գտնելու։ Իվանն ինքն էլ է ուզում գնա ու հորից օրհնանք է խնդրում։ Վիսլավ թագավորը նրան ասում է. «Սիրելի զավակս, դու դեռ ջահել ես, այդ տեսակ երկար ու դժվար ճամփի սովոր չես, ինչի ես ինձանից հեռանում։ Առանց այն էլ ախպերներդ գնացել են, բա որ դու էլ գնաս ու երեքդ էլ երկար ժամանակ չվերադառնաք։
ես արդեն ծերացել ու Աստծու ողորմածությամբ եմ ապրում։ Թե որ բան է ձեր գնացած ժամանակ Աստված հոգի սառնի, ով իմ փոխարեն երկիրը կղեկավարի։ Ով գիտի, ժողովրդիս մեջ խռովություն կամ անհամաձայնություն ընկնի, ով կարգի կբերի, կամ թե թշնամին մեր հողը մտնի, ով մեր զորքի գլուխ կկանգնի։ Բայց Վիսլավ թագավորն Իվանին ինչքան համոզեց, որ ետ պահի, չստացվեց։ Իվանը հա իրենն էր պնդում։ Վերջը հոր օրհնությունն առավ, իրեն մի հարմար ձի ընտրեց ու ճամփա ընկավ, ինքն էլ չգիտեր, թե ուր։ Շատ գնաց թե քիչ, սարերն ի վեր, թե ձորերն ի վար, հեքիաթը շուտ-շուտ է ասվում, բայց դե գործը շուտ չի արվում, վերջը հասավ մի բաց կանաչ դաշտի։ Տեսավ այդ արձակ դաշտում մի սյուն է կանգնած։ Սյան վրա էլ այս խոսքերն են գրված. ով է սյունից անցնի, ուղիղ գնա, սոված տկլոր կմնա, ով աջ գնա, առանց ձիու կմնա, բայց առոք-փառոք կյանք կունենա, իսկ ով ձախ կողմը գնա, ինքը կսպանվի, ձին ողջ առողջ կմնա։ Արքայազն Իվանը գրությունը կարդաց ու գնաց աջ կողմը այն մտքով, որ թեկուզ ձին սպանվի էլ, ինքը ողջ կմնա, ու միառժամանակ հետո ուրիշ ձի կճարի։ Մի օր գնաց, երկու, երեք, մին էլ դեմը մի ահռելի գորշ գայլ դուրս եկավ։ Հեյ, կտրիչ տղա, Արքայազն Իվան, կարդացիր չէ, որ ձիտ կսատկի, ինչի էսպես եկար։ Գայլը այդ խոսքերն ասավ, Արքայազն Իվանի ձիուն երկու կես արեց ու մի կողմ քաշվեց։ Արքայազն Իվանը շատ տխրեց իր ձիու համար, դառը արցունք թափեց ու ճամփան շարունակեց ոտքով։ Մի ամբողջ օր գնաց ու այնքան հոգնեց, որ էլ չասաց, հենց ուզեց նստի հանգստանա, գորշ գայլը հետևից հասավ ու ասաց. Մեղքս ես գալիս, Արքայազն Իվան, որ այդպես հալից ընկել ես, ափսոսում եմ, որ թառլան ձիուդ խժռեցի։ Լավ, նստիր վրաս, ասա քեզ ուր տանեմ եւ ինչի համար։ Արքայազն Իվանը գորշ գայլին ասավ, թե ուր է գնալու։ Գորշ գայլը ձիուց էլ արագ ճամփա ընկավ ու միառժամանակ անց ուղիղ գիշերվա կեսին Արքայազն Իվանին բերեց ոչ այնքան բարձր մի քարե պատի մոտ։ Կանգ առավ ու ասավ. Դե, Արքայազն Իվան, իջիր վրայիցս, անցիր ես քարե պատից, պատի մյուս կողմում այգի է, այգում ոսկե վանդակ, մեջը հրեղեն հավքը նստած։ Դու հրեղեն հավքին կհանես, բայց ոսկե վանդակին ձեռք չտաս։ Եթե վանդակը վերցնես, էլ էստեղից դուրս եկողը չես, իսկույն կբռնեն։ Արքայազն Իվանը պատի վրայով մտավ այգին։ Հրեղեն հավքին ոսկե վանդակում տեսավ ու շատ հավանեց։ Հավքին վանդակից հանեց ու ետ գնաց։ Բայց հետո միտք արեց ու ինքն իրեն ասավ. Ինչի եմ հրեղեն հավքին առանց վանդակի տանում, որտեղ եմ նրան պահելու։ Ետ դառավ ու հենց ոսկե վանդակը վերցրեց, այգում աղմուկ բարձրացավ։ Դու մի ասա, վանդակը զրնգուն լարերով կապված էր։ Պահակներն իսկույն արթնացան, վազեցին այգի, Արքայազն Իվանին բռնեցին հրեղեն հավքը ձեռին ու տարան իրենց Դոլմատ անունով թագավորի մոտ։ Դոլմատ թագավորը շատ ջղայնացավ Արքայազն Իվանի վրա եւ բարձր կատաղած ձենով գոռաց, թե ոնց չես ամաչում, ջահել տղա ես, գողություն ես անում։ Դու ով ես, որ երկրից ես, ինչ հոր տղա ես, անունդ ինչ է։ Արքայազն Իվանը պատասխանեց. Ես Վիսլավ թագավորությունից եմ, Վիսլավ Անդրոնովիչի որդին եմ, անունս էլ Արքայազն Իվան է։ Քո հրեղեն հավքը մեր այգու ճամփեն սովորել է, ամեն գիշեր գալիս է, իմ հոր սիրած խնձորենուց ոսկե խնձորները պոկում։ Հիմա ծառից բան չի մնացել, լրիվ փչացել է, դրա համար էլ իմ հերն ինձ ուղարկել է, որ հրեղեն հավքին գտնեմ իր մոտ տանեմ։ Այ թե կտրիչ տղա ես, Արքայազն Իվան, ասաց Դոլմատ թագավորը։ Բավայել է քեզ քո արածը, գայիր ինձ մոտ, հրեղեն հավքը ես ինքս պատվով քեզ կտայի։ Հիմա լավ կլինի, եթե ես ամեն տեղ հայտարարեմ, որ իմ երկրում քեզ անազնիվ ես պահել, բայց լսիր, Արքայազն Իվան,
Եթե դու ինձ ծառայություն անես, գնաս 30 սարից այն կողմ 30-րդ թագավորություն ու այնտեղի թագավոր Աֆրոնից ոսկեբաշ ձին բերես, ես քո մեղքը կներեմ ու մեծ պատվով հրեղեն հավքը քեզ կտամ։ Իսկ եթե այդ ծառայությունը չանես, ամբողջ աշխարհով մեկ իմաց կտամ, որ դու խարդախ գող ես։ Արքայազն Իվանը Դոլմատ թագավորի պալատից շատ տխուր դուրս եկավ ու խոստացավ, որ ոսկեբաշ ձին կբերի։ Եկավ Գորշ գայլի մոտ և ամեն ինչ պատմեց, ինչ Դոլմատ թագավորն էր ասել։ Այ դու կտրիչ տղա, արքայազն Իվան, ասաց Գորշ գայլը, ինչի իմ խոսքին ականջ չդրիր ու ոսկեվանդակը վերցրիր։ Մեղավոր եմ քո առաջ, ասավ արքայազն Իվանը։ Լավ, թող այդպես լինի, ասավ Գորշ գայլը, նստիր ինձ վրա, ես քեզ կտանեմ ուր որ հարկն է։ Արքայազն Իվանը Գորշ գայլի մեջքին նստեց, գայլը նետի պես արագ պոկվեց, շատ վազեց թե քիչ, վերջը գիշերով հասավ Աֆրոն թագավորի երկիրը։ Եկավ սպիտակ քարով ձիանոցների մոտ կանգնեց, ասավ. Արքայազն Իվան, մտիր այդ սպիտակ ախոռները, հիմա ձիապանները խոր քնի մեջ են, ոսկեբաշ ձիուն դուրս բեր, մենակ թե պատից ոսկե սանձ է կախված, չվերցնես, թե չէ վատ կլինի։ Արքայազն Իվանը մտավ սպիտակաքար ախոռները, ձիուն բռնեց ու էն է ետ էր գալիս, պատին ոսկե սանձը տեսավ, խելքը գնաց, սանձը մեխից հանեց ու էն հանելն էր, ձիանոցներով մեկ մի աղմուկ աղաղակ ընկավ։ Դու մի ասա, սանձը լարերով կապված էր։ Պահակ ձիապանները իսկույն արթնացան, վազ տվին, արքայազն Իվանին բռնեցին, տարան Աֆրոն թագավորի մոտ։ Աֆրոն թագավորը սկսեց հարցուփորձ անել։ Այ թե կտրիճ ես, հա, ասա, որ երկրից ես, ինչ հոր տղա ես, անունդ ինչ է։ Արքայազն Իվանը պատասխանեց. Ես Վիսլավ թագավորությունից եմ, Վիսլավ Անդրոնովիչի որդին եմ, անունս էլ Արքայազն Իվան է։ Ախ դու կտրիչ տղա, Արքայազն Իվան, ասաց Աֆրոն թագավորը, բա ազնիվ մարդու գործ է քո արածը, գայիր ինձ մոտ, ես ոսկեբաշ ձին պատվով քեզ կտայի, իսկ հիմա լավ կլինի, որ ես ամեն տեղ լուր ուղարկեմ, որ դու քեզ անազնիվ ես պահել իմ երկրում։ Բայց լսիր, Արքայազն Իվան, եթե դու ինձ մի ծառայություն անես, գնաս 30 սարից այն կողմ, 30-րդ թագավորություն ու գեղեցկուհի Ելենային բերես, ես վաղուց նրան հոգով սրտով սիրում եմ, բայց փախցնել չեմ կարողանում, ես քո մեղքը կներեմ ու ոսկեբաշ ձին էլ ոսկի սանձով քեզ կտամ, իսկ եթե այդ ծառայությունը չանես, ուրեմն ես բոլոր երկրներին իմաց կտամ, որ դու անազնիվ գող ես, և բոլորին կգրեմ, թե իմ երկրում ինչ վատ բաներ ես արել։ Ինչ արած։ Արքայազն Իվանը Աֆրոն թագավորին խոստացավ գեղեցկուհի Ելենային բերել, ու պալատից դուրս եկավ, դառը լաց եղավ։ Եկավ Գորշ գայլի մոտ, ու գլխովն անցածը լրիվ պատմեց։ Այ դու իմ կտրիչ տղա, Արքայազն Իվան, ասաց Գորշ գայլը, ինչի դու իմ խոսքին ականջ չդրիր, ոսկի սանձը վերցրիր։ Մեղավոր եմ քո առաջ, ասաց Արքայազն Իվանը։ Դե լավ, թող այդպես լինի, շարունակեց Գորշ գայլը, նստիր մեջքիս, ես քեզ կտանեմ այնտեղ, որտեղ պետք է։ Արքայազն Իվանը նստեց Գորշ գայլի մեջքին, գայլը նետի պես թռավ ու ոնց որ հեքիաթներում են ասում, վռազ հասավ գեղեցկուհի Ելենա թագուհու երկիրը։ Եկավ մի ոսկե ցանկապատի մոտ կանգնեց։ Այդ ցանկապատի մեջ էլ մի հրաշալի այգի կար, ասավ. Դե, Արքայազն Իվան, իջիր մեջքիցս ու նույն ճամփով, որով եկանք, ետ գնա, այնտեղ բաց դաշտում մի կանաչ կաղնի կա, դրա տակ ինձ սպասիր։ Արքայազն Իվանը գնաց այնտեղ ուր ասված էր, իսկ Գորշ գայլը նստեց այդ ոսկե ցանկապատի մոտ ու սպասեց, թե երբ պիտի գեղեցկուհի Ելենան դուրս գա այգի ման գալու։
Իրիկվա կողմ, երբ որ արևը սկսեց մայր մտնել, ու հովն էլ արդեն ընկավ, գեղեցկուհի Ելենա Թագուհին իր դայակների ու իշխանուհիների հետ դուրս եկավ այգին ման գալու։ Հենց որ նա մտավ այգի ու մոտեցավ այն տեղին, որտեղ որ Գորշ գայլը ցանկապատի մյուս կողմում նստած էր, գայլը ցանկապատի գլխով թռավ, գեղեցկուհի Ելենային բռնեց, դրեց մեջքին, նորից ետ թռավ ու ինչքան ուժ ուներ վազեց։ Դուրս եկավ բաց դաշտը։ Այնտեղ կաղնու տակ արքայազն Իվանը նրան էր սպասում։ Արքայազն Իվան, շուտ նստիր մեջքիս։ Արքայազն Իվանը թռավ գայլի մեջքին։ Գորշ գայլը Ելենային ու սրան տարավ, հանեց Աֆրոն թագավորի երկիրը։ Ինչքան դայակ, նաժիշտ ու պալատական իշխանուհի կար գեղեցկուհի Ելենայի հետ այգում, իսկույն լուր տվեցին պալատ ու հետապնդողներ ուղարկեցին Գորշ գայլին բռնելու, բայց դե սրան չկարողացան հասնել, ետ դարձան։ Արքայազն Իվանը գեղեցկուհի Ելենայի հետ գայլին նստած սիրով զրույց էր անում։ Գեղեցկուհի Ելենան էլ արքայազն Իվանին շատ հավանեց։ Ու երբ Գորշ գայլը եկավ հասավ Աֆրոն թագավորի երկիրը, ու արքայազն Իվանը պետք է գեղեցկուհի Ելենա Թագուհուն տաներ պալատ, հանձներ թագավորին, այդ ժամանակ արքայազնը շատ տխրեց և դառն արցունք թափեց։ Գորշ գայլը նրան հարցրեց, թե «Ինչի ես լաց լինում, արքայազն Իվան»։ Արքայազն Իվանը պատասխանեց, թե «Իմ հավատարիմ Գորշ գայլ, ես կտրիչ տղաս ինչպես լաց չլինեմ, հալումաշ չլինեմ, ես գեղեցկուհի Ելենա Թագուհուն սրտով սիրեցի, իսկ հիմի ոսկեբաշ ձիու փոխարեն պիտի Աֆրոն թագավորին տամ, եթե չտամ, Աֆրոն թագավորն ինձ ամբողջ աշխարհում պատվազուրկ կանի»։ «Շատ եմ քեզ ծառայել, արքայազն Իվան», ասավ Գորշ գայլը, «էս մի ծառայությունն էլ կանեմ։ Լսիր ինձ, արքայազն Իվան, ես գեղեցկուհու կերպարանք կմտնեմ ու կդառնամ Ելենա Թագուհի։ Դու ինձ կտանես Աֆրոն թագավորին կտաս ու ոսկեբաշ ձին կառնես։ Նա ինձ կընդունի ու կպատվի իսկական թագուհու տեղ։ Երբ որ դու ոսկեբաշ ձին նստած արդեն շատ հեռացած կլինես, Աֆրոն թագավորին կխնդրեմ, որ թույլ տա գնանք բաց դաշտ ման գալու։ Հենց որ նաժիշտներով ու դայակներով, պալատական իշխանուհիներով դուրս գամ բաց դաշտ, դու ինձ հիշիր ու ես նորից քեզ մոտ կլինեմ»։ Գորշ գայլն այս խոսքերն ասավ, խփվեց գետնին, դարձավ գեղեցկուհի Ելենա, այնպես, որ հնարավոր չէր տարբերել նրանից։ Արքայազն Իվանը գեղեցկուհու կերպարանքով Գորշ գայլին առած գնաց Աֆրոն թագավորի պալատ, իսկ գեղեցկուհի Ելենա Թագուհուն պատվիրեց քաղաքից դուրս սպասել իրեն։ Արքայազն Իվանը ծպտված թագուհու հետ հենց մտավ պալատ, Աֆրոն թագավորը շատ ուրախացավ, որ վերջապես ձեռք բերեց վաղուց երազած գանձը։ Ծպտված թագուհուն ընդունեց, իսկ ոսկեբաշ ձին տվեց արքայազն Իվանին։ Արքայազն Իվանը ոսկեբաշ ձին նստեց, քաղաքից դուրս եկավ, գեղեցկուհի Ելենային էլ վերցրեց ու քշեց գնաց Դոլմատ թագավորի երկիրը։ Ծպտված Գորշ գայլը գեղեցկուհի թագուհու փոխարեն մնաց Աֆրոն թագավորի պալատում։ Մի օր, երկու օր, երեք օր, չորրորդ օրը եկավ Աֆրոնին խնդրեց, որ թողնի գնան բաց դաշտում ման գալու, որ թագուհին իր սաստիկ վիշտն ու ուրախությունը ցրի։ Աֆրոն թագավորն ասաց. «Ախ իմ գեղեցկուհի թագուհի Ելենա, ես քեզ համար ամեն ինչ կանեմ, գնա բաց դաշտում ման արի»։ Ու իսկույն հրաման տվեց, որ դայակները, նաժիշտներն ու պալատական իշխանուհիները գեղեցկուհի թագուհու հետ դուրս գան բաց դաշտ զբոսնելու։ Արքայազն Իվանն էլ գեղեցկուհի Ելենայի հետ քաղցր զրուցելով ճամփա ընկած գնում էր ու մի պահ մոռացել էր Գորշ գայլի մասին։ Հենց հիշեց, ասավ. «Ախ, ուր է հիմա իմ Գորշ գայլը»։ Ասելն ու Գորշ գայլի հայտնվելը մեկ եղավ, կանգնեց արքայազն Իվանի առջև ու ասավ. «Դու նստիր մեջքիս, իսկ գեղեցկուհի Ելենա Թագուհին թող հեծնի ոսկեբաշ ձիուն»։ Արքայազն Իվանը նստեց Գորշ գայլի մեջքին, իսկ գեղեցկուհի Ելենան ոսկեբաշ ձիուն
ու գնացին Դոլմաթ թագավորի երկիրը։ Շատ գնացին թե քիչ, հասան այդ երկիրը, ու Դոլմաթ թագավորի քաղաքից 3 վերստ հեռու կանգ առան։ Արքայազն Իվանը դիմեց Գորշգայլին. Գորշգայլ, իմ սիրելի ընկեր, շատ լավություն ես ինձ արել, էս վերջինն էլ արա, չես կարող ոսկեբաշ ձի դառնալ, ես չեմ ուզում էս ոսկեբաշից զրկվել։ Տեղն ու տեղը Գորշգայլը խփվեց գետնին ու մի ոսկեբաշ ձի դառավ։ Արքայազն Իվանը գեղեցկուհի Ելենա թագուհուն թողեց կանաչ մարգագետնում, Գորշգայլին հեծավ ու ձիուտեղ տարավ Դոլմաթ թագավորի պալատը։ Դոլմաթ թագավորը տեսավ, Արքայազն Իվանը ոսկեբաշ ձիուն նստած եկավ, շատ ուրախացավ, իսկույն պալատից դուրս եկավ, Արքայազնին մեծ բակում դիմավորեց, համբուրեց նրա շաքար բերանը, աջ ձեռքը բռնեց ու տարավ սպիտակ քարով շինած պալատները։ Դոլմաթ թագավորը հրամայեց քեֆ ուրախություն սարքել ու նստեցին նախշուն սփռոցներով կաղնե սեղանների շուրջ, կերան, խմեցին, զվարճացան, ուղիղ 2 օր ուրախացան։ Երրորդ օրը Դոլմաթ թագավորը հրեղեն հավքը ոսկե վանդակով բաշխեց Արքայազն Իվանին։ Իվանը հրեղեն հավքը վերցրեց, քաղաքից դուրս եկավ։ Գեղեցկուհի Ելենա թագուհու հետ նստեց ոսկեբաշ ձին ու գնաց իր երկիրը, Վիսլավ Անդրոնովիչի թագավորությունը։ Իսկ Դոլմաթ թագավորը հաջորդ օրը որոշեց իր ոսկեբաշ ձին բաց դաշտ անել քշել։ Թամբել տվեց, հեծավ, գնաց արձակ դաշտ ու հենց ձիուն կատաղեցրեց, ձին Դոլմաթ թագավորին վայր գցեց, նորից Գորշգայլ դառավ ու վազեց Արքայազն Իվանի հետևից հասավ։ Արքայազն Իվան, ասավ, նստիր մեջքիս, իսկ Ելենա թագուհին թող ոսկեբաշ ձիուն հեծնի։ Արքայազն Իվանը նստեց Գորշգայլի մեջքին, իսկ Ելենա թագուհին ոսկեբաշ ձիուն ու շարունակեցին ճամփել։ Երբ որ հասան այնտեղ, որտեղ Գորշգայլը Արքայազն Իվանի ձիուն պատառ էր արել, Գորշգայլը կանգնեց ու ասավ. Դե, Արքայազն Իվան, ես քեզ հավատարիմ ու արդար ծառայել եմ։ Հրես, այնտեղն ենք հասել, որտեղ քո ձիուն 2 կեսարի։ Հիմի իջիր մեջքիցս, դու ոսկեբաշ ձի ունես, նստիր նրա վրա ու ուր կուզես գնա, սրանից հետո ոչ դու ինձ տեր, ոչ էլ ես քեզ ծառա։ Գորշգայլն այդ խոսքերն ասավ ու մի կողմի վրա գնաց կորավ, իսկ Արքայազն Իվանը դառը լաց եղավ Գորշգայլի համար։ Հետո գեղեցկուհի թագուհու հետ նստեցին ոսկեբաշ ձին ու ճամփա ընկան։ Շատ գնացին թե քիչ, վերջը հայրական երկրից մի 20 վերստ հեռավորության վրա կանգ առան։ Ինքն էլ, գեղեցկուհի Ելենան էլ ձիուց իջան ու մի ծառի տակ պառկեցին, որ շոգից մի քիչ դադար առնեն։ Ոսկեբաշ ձին էլ կապեց այդ ծառից, իսկ վանդակը հրեղեն հավքը միջին դրեց կողքին։ Այդպես փափուկ խոտերի մեջ պառկած քնեցին։ Հենց այդ ժամանակ Արքայազն Իվանի եղբայրները Դմիտրին ու Վասիլին օտար երկրներից առանց հրեղեն հավքի դատարկաձեռն ետ էին դառնում իրենց հայրենիքը։ Պատահական եկան, դեմ առ դեմ հանդիպեցին իրենց քնած եղբորն ու գեղեցկուհի Ելենա թագուհուն։ Ոսկեբաշ ձին ու հրեղեն հավքը տեսան թե չէ, իրենց կորցրին ու որոշեցին փոքր եղբորը Իվանին սպանել։ Արքայազն Դմիտրին թուրը պատյանից հանեց, Արքայազն Իվանին թրատեց, պատառ արեց, հետո գեղեցկուհի Ելենա թագուհուն արթնացրեց ու հարց ու փորձ արեց։ Գեղեցկուհի աղջիկ, որ երկրից ես, ինչ հոր աղջիկ ես, անունդ ինչ է։ Գեղեցկուհի Ելենա թագուհին, երբ Արքայազն Իվանին սպանված տեսավ, շատ վախեցավ, սկսեց աղի արցունք թափել ու լացակումած ասաց. Ես գեղեցկուհի Ելենա թագուհին եմ, ինձ էստեղ է բերել Արքայազն Իվանը, որին դուք սպանեցիք։ Դուք իսկական ասպետ կլինեիք,
Եթե նրա հետ բաց դաշտում կռվեիք ու հաղթեիք, թե չէ քնած մարդուն սպանելն ինչ քաջություն է։ Մարդը քնած թե մեռած նույն բանն է։ Այդ պահին արքայազն Դմիտրին իր թուրը դեմ արեց գեղեցկուհի Ելենա Թագուհու սրտին ու ասաց. «Լսիր, գեղեցկուհի Ելենա, դու հիմա մեր ձեռքումն ես։ Մենք քեզ կտանենք մեր թագավոր հոր Վիսլավ Անդրոնովիչի մոտ։ Դու նրան պիտի ասես, որ մենք ենք բերել համ քեզ, համ հրեղեն հավքին, համ էլ ոսկեբաշ ձիուն։ Իսկ եթե այդպես չես ասելու, հենց հիմա քեզ կսպանենք»։ Գեղեցկուհի Ելենա Թագուհին վախեցավ, խոստացավ ու բոլոր սրբություններով երդվեց, որ կասի այն, ինչ հրամայված է։ Այդ ժամանակ Դմիտրին ու Վասիլին սկսեցին իրար մեջ վիճակ գցել, թե ում Ելենա Թագուհին կընկնի, ում ոսկեբաշ ձին։ Վիճակն այնպես դուրս եկավ, որ գեղեցկուհի Ելենա Թագուհին պիտի հասներ արքայազն Վասիլիին, իսկ ոսկեբաշ ձին արքայազն Դմիտրիին։ Վասիլին վերցրեց գեղեցկուհի Ելենա Թագուհուն, նստեցրեց իր ձիուն, Դմիտրին էլ հեծավ ոսկեբաշ ձին, հրեղեն հավքն էլ վերցրեց, որ հանձնեն հորը Վիսլավ Անդրոնովիչ թագավորին ու ճամփա ընկան։ Արքայազն Իվանը այստեղ մի 30 օր ընկած մնաց, մինչև որ Գորժ գայլը վրա հասավ ու հոտից ճանաչեց նրան։ Ուզեց օգնել, կենդանացնել, բայց թե ոնց չգիտեր։ Այդ ժամանակ էլ երկնքում մի ագռավ իր երկու ձագերով պտտվում էին, որ իջնեն դիակի վրա, լեշն ուտեն։ Գորժ գայլն էս որ տեսավ, մտավ թփի տակ ու հենց ագռավի ձագերն իջան ու սկսեցին Իվանի մարմինը կծահարել, գայլը թփի տակից դուրս պրծավ, մի ձագին բռնեց, ուզեց երկու կես անի։ Ագռավը վեր թռավ, Գորժ գայլից մի քիչ հեռու իջավ ու ասավ. «Գորժ գայլ, որ դու ես, իմ մատղաշ երեխին ձեռ չտաս, նա հո քեզ բան չի արել»։ «Լռիր ագռավ, ագռավորթի», ասավ Գորժ գայլը։ «Ես քո զավակին ձեռ չեմ տա ու առոք փառոք կպահեմ, եթե դու ինձ մի լավություն անես։ Թռչես գնաս 30 սարից այն կողմ, 30-րդ թագավորություն ու այնտեղից համ մեռյալ, համ անմահական ջուր բերես»։ Ագռավ ագռավորթին Գորժ գայլին ասավ. «Ես այդ լավությունը քեզ կանեմ, մենակ թե իմ որդուն ձեռք մի տուր»։ Ագռավն էս խոսքն ասավ ու թռավ, աչքից կորավ։ Երրորդ օրն ագռավը ետ դառավ, հետը 2 սրվակ ջուր բերեց, մեկի մեջ անմահական ջուր էր, մյուսի մեջ մեռյալ, տվեց Գորժ գայլին։ Գորժ գայլն այդ սրվակներն առավ, ագռավի ճուտին 2 կես արեց, մեռյալ ջրից շաղ տվեց, 2 կեսն էլ իրար կպան, անմահական ջրից շաղ տվեց, ագռավի ճուտը իրեն թափ տվեց ու թռավ։ Հետո Գորժ գայլը նորից բերեց, արքայազն Իվանի մարմինը մեռյալ ջրով ցողեց, մարմնի մասերն իրար կպան, անմահական ջրով էլ ցողեց, արքայազն Իվանը վեր կացավ, ասավ. «Էս ինչի այսքան երկար քնեցի»։ Գորժ գայլն էլ թե. «Հա, արքայազն Իվան, ընդմիշտ էլ կմնայիր քնած, եթե ես չլինեի։ Ախր ախպերներդ քեզ կտոր են արել ու գեղեցկուհի Ելենա Թագուհուն ոսկեբաշ ձիու ու հրեղեն հավքի հետ առել գնացել են։ Հիմա ինչքան հնար ունես, շուտ արա հասիր, քո ախպեր Վասիլին այսօր ամուսնանում է քո հարսնացու գեղեցկուհի Ելենայի հետ։ Բայց որպիսի շուտ տեղ հասնես, ավելի լավ է նստիր մեջքիս, ես քեզ կտանեմ»։ Արքայազն Իվանը նստեց Գորժ գայլին, գայլը նրան թռցրեց Վիսլավ Անդրոնովիչ թագավորի երկիրը, շատ վազեց թե քիչ, վերջը հասցրեց իրենց քաղաքը։ Արքայազն Իվանը գայլի մեջքից իջավ, մտավ քաղաք ու պալատ հասավ այն պահին, երբ իր ախպեր Վասիլին գեղեցկուհի Ելենա Թագուհու հետ արդեն պսակադրությունից եկել, բազմել էր սեղանի մոտ։ Մտավ պալատ ու գեղեցկուհի Ելենան հենց նրան տեսավ, իսկույն տեղից վեր թռավ, գնաց Իվանին փաթաթվեց, շաքար շուրթերը համբուրեց ու ասաց. «Սա է իմ սիրած փեսացուն, արքայազն Իվանը, ոչ թե այն չարագործը, որ սեղանին բազմել է»։
Վիսլավ Անդրոնովիչ թագավորը տեղից վեր կացավ ու սկսեց գեղեցկուհի Ելենային հարց ու փորձ անել, թե այդ ինչ բան է, ինչի մասին է խոսքը։ Գեղեցկուհի Ելենան ամբողջ եղելությունը պատմեց, թե ոնց է արքայազն Իվանը իրեն գտել, ոնց է ոսկեբաշ ձին ու հրեղեն հավքը ձեռք բերել, ու ոնց են եղբայրները նրան քնած տեղը սպանել ու իրեն էլ ստիպել, որ սուտ խոսի։ Վիսլավ թագավորը շատ զայրացավ իր մեծ ու միջնեկ որդիների վրա և նրանց բանտարկել տվեց։ Իսկ արքայազն Իվանը ամուսնացավ գեղեցկուհի Ելենայի հետ ու սկսեցին հաշտ, համերաշխ ու այնքան սիրով ապրել, որ մեկն առանց մյուսի մի րոպե չէր կարող մնալ։ Ինչ որ մի երկրում, ինչ որ մի թագավորությունում մի գյուղացի մարդ է լինում, երկու տղա է ունենում։ Ծառայության ժամանակը որ գալիս է, մեծին զինվոր են տանում։ Նա այնքան ազնիվ ու հավատարիմ է ծառայում թագավորին, որ մի քանի տարվա մեջ գեներալության է հասնում։ Այդ նույն ժամանակ էլ նոր զորահավաք է լինում։ Վիճակը նրա փոքր աղբորն է ընկնում, գլուխը խուզում դրան էլ են տանում, ու այնպես է ստացվում, որ սա մեծ աղբոր ձեռքի տակ է ծառայության մտնում։ Զինվորը զորավարին ճանաչում է, բայց ուր գեներալը եղբորից կտրուկ հրաժարվում է։ Ես քեզ չեմ ճանաչում, դու էլ ինձ մի ճանաչիր։ Մի անգամ զինվորը գնդի պահակակետում գեներալի տան մոտ ժամապահ է կանգնած լինում։ Էդ օրն էլ գեներալ աղբոր մոտ մեծ ճաշկերույթ է, զորավարն ու ազնվականները ճաշի են գալիս։ Զինվորը տեսավ բոլորին քեֆ ուրախության մեջ, իրեն ոչ մի բան։ Դառը արցունք թափեց, հյուրերը հարց ու փորձ արեցին։ Ինչի ես լաց լինում, զինվոր։ Ոնց լաց չլինեմ, իմ հալալ աղբերն իր համար քեֆ է անում, չի էլ հիշում ես կամ, չկամ։ Հյուրերը գնացին, պատմեցին, գեներալը կատաղեց։ Ինչ եք դրան հավատում, հիմար դուրս է տալիս։ Դրան պահակությունից հանեցին, 300 անգամ էլ ճիպոտով դաղեցին, որ գեներալին իրեն հարազատ չհամարի։ Զինվորը վիրավորվեց, զորարշավի շորերը հագավ ու գնդից փախավ։ Շատ անցավ թե քիչ հասավ մի խիտ վայրի անտառ, որտեղ որ մարդու ոտք չէր դիպել։ Սկսեց ժամանակ անցկացնել, հատապտղով արմտիքով իր գլուխը պահել։ Մի օր թագավորը մեծ շքախմբով գնաց որսի։ Հասան մեծ դաշտը, շներին արձակեցին, փողերը փչեցին ու սկսեցին զվարճանալը։ Մեկ էլ որտեղից որտեղ թագավորի կողքով մի սիրուն եղջերու թռավ, գետն անցավ ու ուղիղ անտառ։ Թագավորն էլ ետևից լողաց, քշեց, վերջը տեսավ եղջերուին աչքից փախցրել է, որսորդներն էլ շատ են ետ մնացել, շուրջն էլ խիտ մութ անտառ, ոչ արահետ է երևում, ոչ էլ գիտի թե ոնց գնա։ Մինչև ուշ իրիկուն ման եկավ, լավ հոգնեց։ Մեկ էլ դեմը դուրս եկավ փախստական զինվորը։ Բարև, բարի մարդ, ոնց էստեղ ընկար։ Էսպես ու էսպես, գնացի որսի, անտառում մոլորվեցի աղբերս, թե կարաս ճամփա ցույց տուր։ Իսկ դու ով ես, հարցրեց զինվորը։ Թագավորի ծառան, ասավ թագավորը։ Դե հիմա մութ է, ավելի լավ է մի խանդակում գիշերենք, վաղը ես քեզ ճամփան ցույց կտամ։ Սկսեցին գիշերելու տեղ ման գալ։ Ման եկան, տեսան մի խրճիթ։ Ըհը, Աստված գիշերելու տեղ տվեց, մտնենք էստեղ, ասավ զինվորը։ Մտան խրճիթ, տեսան մի պառավ նստած։ Բարև տատի, բարև զինվոր, մեզ խմիչք ու ուտելիք տուր։ Որ լիներ, ես էլ կուտեի։ Սուտ ես ասում, ջադու պառավ, ասավ զինվորն ու սկսեց վառարանն ու դարակները քրքրել։ Տեսավ պառավն ամեն ինչից բոլ ունի, պահած գինի էլ կա, պատրաստի ուտելիք էլ։ Նստեցին ընթրիքի, լավ կուշտ կերան ու ելան ձեղնահարկ քնելու։ Զինվորը թագավորին թե Աստված պահպանյալին է պահում,
Թող մեզնից մեկը պարկի քնի, մեկն էլ պահակ կանգնի։ Վիճակ գցեցին, առաջինը պահակ կանգնելու հերթը թագավորին ընկավ։ Զինվորն իր երկսայրի կացինը տվեց նրան, դռան մոտ պահակ կանգնեցրեց ու պատվիրեց, որ չքնի, իսկ թե մի բան պատահի, իրեն արթնացնի։ Ինքը պարկեց ու միտք արավ։ Ոնց է ախր իմ ընկերը պահակ կանգնելու, սովոր չէ, կարող է չդիմանալ, արի հետևեմ տեսնեմ։ Թագավորը կանգնեց, քունը սկսեց տանել։ Ինչ ես ճոճվում, ասաց զինվորը, հո չես ննջում։ Չէ, ասաց թագավորը, դե տես, հա։ Թագավորը քառորդ ժամ կանգնեց ու էլի ննջեց։ Էй, ընկեր, չլինի քնել ես ուզում։ Չէ, մտքովս էլ չի անցնում։ Դե որ քնես մեղքը քո վիզը։ Թագավորը քառորդ ժամ էլ կանգնեց ու ոտքերը ծալվեցին, փլվեց հատակին ու քնեց։ Զինվորը վեր թռավ, կացինն առավ տուր թե կտաս սրան կերցրեց ու խրատ կարդաց։ Բա այդպես են պահակ կանգնում, ես 10 տարի ծառայեցի, իմ պետերն ինձ ոչ մի սխալ չներեցին, իսկ քեզ երևում է չեն սովորեցրել։ 1-2 ներեցի, իսկ երրորդ մեղքն արդեն աններելի է։ Դե հիմա պարկի քնի ինքս պահակ կկանգնեմ։ Թագավորը պարկեց քնելու, իսկ զինվորը մնաց կանգնած, աչքը չի ճպում։ Հանկարծ սուլոց դմդմփոց ընկավ։ Դու մի ասա, ավազակներն են գալիս։ Պառավը դիմավորեց ու ասաց. Մեզ մոտ հյուրեր կան։ Դե լավ է, տատի, ամբողջ գիշերն իզուր տեղը ման եկանք, բայց մեր բախտն իր ոտքով մեր դուռն եկավ, դե արի սկզբից հաց ուտենք։ Ախր մեր հյուրերը լրիվ սրբեցին, կերան խմեցին։ Այ քեզ հերոսներ, բա ուր են հիմա։ Ձեղնահարկում պարկած են։ Դե ես գնամ դրանց հախից գամ, ասավ մի ավազակ, մեծ դագանակն առավ վեր ելավ։ Հենց գլուխը դռնից ներս մցրեց, զինվորը կացինը վրա բերեց, սրա գլուխը թռցրեց։ Իսկույն մարմինը քաշեց վերև ու կանգնեց, սպասեց, թե վերջն ինչ է լինելու։ Ավազակները սպասեցին ու ասին. Ինչ է այնտեղ քուջուջանում։ Ուղարկեցին մյուսին, դրան էլ խփեց։ Այդպես կարճ ժամանակում զինվորը բոլոր ավազակներին կոտորեց։ Առավոտը թագավորը զարթնեց, դիակները տեսավ։ Վայ, զինվոր, էս ուր ենք ընկել։ Զինվորը ինչ որ եղել էր, պատմեց։ Ձեղնահարկից ցած իջան։ Զինվորը պառավին տեսավ ու սկսեց գոռալ. Հլա սպասիր, պառավ ջադու, ես քո հախից գալու եմ։ Տես ինչեր եմ անելու, գող ես շահում պահում, դե հիմա բոլոր փողերը տուր։ Պառավը սնդուկը բացեց, մեջը լիքը ոսկի։ Զինվորը պայուսակն ու գրպանները լցրեց ու ընկերոջն ասավ. Դու էլ վերցրու։ Թագավորը թե շնորհակալ եմ, պետք չի, մեր թագավորը առանցեն էլ փող շատ ունի, ինքը որ ունի մենք էլ կունենանք։ Դե դու գիտես, ասաց զինվորը։ Դրան անտառից դուրս բերեց, մեծ ճանապարհ հանեց։ Գնա այս ճանապարհով, մի ժամից քաղաքում կլինես։ Մնաս բարով, ասաց թագավորը, շնորհակալ եմ ծառայությանդ համար, կգաս ինձ մոտ, ես քեզ կբախտավորացնեմ։ Քիչ դուրս տուր, չէ որ ես փախած եմ, քաղաքում հենց երևամ տեղն ու տեղը կբռնեն։ Չվախենաս, զինվոր, ինձ թագավորը շատ է սիրում, որ քեզ համար խնդրեմ, քաջություններդ էլ պատմեմ, քեզ ոչ միայն կների, այլև պատիվ կանի։ Բա քեզ որտեղ գտնեմ։ Արի ուղիղ պալատ։ Դե լավ, վաղը կգամ։ Թագավորը զինվորին հրաժեշտ տվեց ու մեծ ճանապարհով գնաց։ Հասավ մայրաքաղաք ու բոլոր ուղեկալներում ու պահակակետերում հրաման տվեց, որ ես ինչ զինվորը եթե գա, գեներալին վայել պատիվ նրան։ Հաջորդ օրը զինվորը որ սահմանի մոտ երևում էր, ամբողջ պահակախումբը դուրս էր վազում ու ոնց որ զորավարի առաջ պատվի առնում։ Զինվորը զարմացավ, էս ինչ բան է, ու հարցրեց.
Էտում եք պատիվ տալիս։ Քեզ զինվոր։ Նա էլ պայուսակից մի բուռ ոսկի հանեց ու պահակներին տվեց, որ օղի առնեն։ Հիմա քաղաքով գնում է, ամեն տեղ նույնն է։ Ժամապահներ են, որ պատիվ են տալիս, միայն թե հասցնես օղու փող տաս։ Էս թագավորի ծառան ինչ շատախոսն է, մտածեց, բոլորին ասել է, որ փող շատ ունեմ։ Եկավ հասավ պալատին, էստեղ էլ արդեն զորքը հավաքված, կանգնած, թագավորն էլ նույն են որսի շորերով դիմավորեց։ Զինվորը, որ իմացավ, թե ում հետ է անտառում գիշերել, շատ վախեցավ։ Էս հո թագավորն է, ես էլ դրան քոթակ տվի, ոնց որ ինձ հավասարին։ Թագավորը դրա ձեռքը բռնեց, զորքի առաջ շնորհակալություն հայտնեց իրեն փրկելու համար ու գեներալի պաշտոն տվեց, իսկ մեծ աղբորն իջեցրեց զինվորի աստիճանի, որ էլ հարազատից ու ազգականից չհրաժարվի։